ինչի համար էիք ուզում մեզ տենայք։ Խոսալու բան կա։ Խոսալու բան էր, զանգեիք, խոսայինք։ Արժեր էսքան մարդ ստեղ հավաքել։ Խի դու համար ունես, ապե։ Հեսա։ Խոսքը ձեռիդ համարի մասին է, ընկեր Ժո։ Ձեռիս համարն էլ է նույնը։ Ախպեր, ձեզ չի կարալնի։ Ձեզ լավ ա, ախպեր։ Վայ, Մկոն, կարանք մի հատ նկարվենք։ Մայրիկ ջան, մի վախտը չի։ Հələ մի րոպե, ախպերներ ջան, 7,500 անգամ ներող ելնեք։ Բարի գուն, ախպեր ջան։ Աստծու։ Է ճիշտ է, որ դուք անենց դեկտեմբերի 13-ին Փասադենաս իվիկտեղ համերգ եք տալում, հա? Ճիշտ է, ախպեր։ Հա, ախպեր։ Հա, ճիշտ է, ախպեր։ Ախպեր, հələ մի րոպե։ Ախպեր, բա էդի ճիշտ է, որ դուք ելեք դեկտեմբերի 13-ին համերգ դրե Փասադենա։ Հա, ճիշտ է, ախպեր։ Ճիշտ է, երկու հատ չի լինում, ախպեր։ Ճիշտ ես ասում, ախպեր։ Ճիշտը մի հատ է ալնում։ Հա, ու այդ ճիշտը էսյանն է կանգնած։ Չէ, ախպեր, ճիշտը էսյանն է։ Դե քո դե ճիշտն է էդի։ 7,5 և 32 ատամ հումորային մենամարտ։ Նմանատիպ համերգ մինչ այժմ չի եղել։ Հայկական հումորի պատմության մեջ առաջին և միգուցե վերջին անգամ բացառիկ իրադարձություն, որի մասին բոլորս մտածել ենք և պատկերացրել։ Եվ ահա, այդ տեսիլքը դառնում է իրականություն միայն մեկ անգամ։ Դեկտեմբերի 13-ին Լոս Անջելեսի Փասադենա Civic Auditorium համերգասրահում կկայանա 7,5 և 32 ատամ ակումբ հումորային մենամարտը։ Ախպերս, էս սաղ մի կողմ, էդ ինչ շռամ ա։ Հեչ, ապե, կոյրաղիկս եմ օպերացիա արել։